Հայաստանի պետական պարտքը գնալով շատանում է։ Սոցիալական վիճակը էլ ավելի է վատանում։ Տնտեսությունն էլ արագ տեմպերով անկում է ապրում։ Ըստ հայոց աշխարհի, տարեվերջին ընթրաջ կենտրոնական բանկը 1.3 կետով նվազեցրել է Հայաստանի այս տարվա տնտեսական աճի կանխատեսումը՝ 6.2%-ից դարձնելով 4.9%։ 4-րդ երամսյակի դրամավարկային քաղաքականության ծրագրում Հայաստանի տնտեսական աճի սպասումները գնահատվել են 4.6-5.1%։ Սա զգալիորեն ցածր է նախորդ երամսյակի կանխատեսումների համեմատ։ Կենտրոնական բանկի կանխատեսումները վկայում են, որ Հայաստանի տնտեսության վիճակը օրեցօր վատանում է։ Վերջին 6 ամիսներին տնտեսական ակտիվության մակարդակը Հայաստանում նվազել է ավելի քան 4.6%-ով։ Հիմնվելով արձանագրվող ցուցանիշների եւ ներկայացվող կանխատեսումների վրա, կարելի է ասել, որ 2018 թվականին տնտեսական աճի մակարդակը Հայաստանում զգալիորեն ցածր կլինի նախորդ տարվա համեմատ։ Հայաստանի տնտեսական աճի վերաբերյալ կենտրոնական բանկի սպասումները լավատեսական չեն նաեւ առաջիկա տարիների համար։ Մասնավորապես հաջորդ տարվա տնտեսական աճը կենտրոնական բանկը գնահատել է 4.4-5.5%։ Կենտրոնական բանկը լավատես չէ նաեւ 2020 թվականի սպասումների առումով։ Զարգացումները բարվող չեն լինի հատկապես 2019 թվականի սկզբին։ Կանխատեսվում է, որ տարին կմեկնարկի տնտեսական անկումով, ինչի նախանշանները երևում են արդեն այժմ։ Որևէ հույս չկա, որ առաջիկա ամիսներին վիճակը կարող է էական փոփոխության ենթարկվել։ Հայաստանի տնտեսության զարգացումները մեծապես կախված են ներդրումներից, սակայն այդ առումով սպասումները չեն արդարանում։ Ներդրումները ոչ միայն չեն ավելանում, այլև բազմապատիկ կրճատվել են։ Երկրում տնտեսական ճգնաժամի մասին իր կարծիքն է հայտնել նաև Հայաստանի Հանրապետական Կուսակցության падգամավորի թեկնածու Էդուարդ Շարմազանովը։ Լոռու մարզի ընտրատարածքում Շարմազանովը Facebook-յան եթերում անդրադարձել է Ալավերդու պղնձաձուլարանի փակման խնդրին, նշելով, որ երկի տնտեսությունը գահավիժում է։ Հետևի ֆոնին երբեմնի արդյունաբերության հսկա Ալավերդու պղնձաձուլական կոմբինատն է։ Ինչպես տեսնում ենք, ժողովուրդ ջան, գործարանը չի աշխատում եւ չի աշխատում նոր իշխանությունների ապաշնոր եւ ոչ պրոֆեսիոնալ քաղաքականության պատճառով։ Փաշինյանի կառավարությունը այս 7 ամսվա ընթացքում մատը մատին չտվեց, որպեսզի այս գործարանը աշխատի։ Ավելին, նրանց ապաշնոր քաղաքականության արդյունքում գործարանը փակվեց։ Այսօր 630 աշխատող չի աշխատում այս գործարանում։ Իսկ այս գործարանը ալավերսների համար ավելին է, քան գործարան։ Եկել է նոր իշխանությունը վարչապետի գլխավորությամբ այստեղ եւ սուտ խոստումներ ա տվել, թե Աղալավերդու պղնձաձուլանի աշխատողները թեղուտում են աշխատելու։ Դա անհնար է։ Ես Շարմազանովի Ալավերդու պղնձաձուլական կոմբինատը լավագույն ցուցիչն է, թե ինչ արել Փաշինյանը 7 ամսվա ընթացքում։ Դուք փակում եք աշխատատեղեր, դուք 630 ընտանիքի սուտ խոստումներ եք տալիս, եւ եւս մեկ անգամ ես մարդիկ ու դեկտեմբերի 9-ից հետո էլի չեք էլ գալու, ոչ մի բան էլ չեք անելու, այդ 630 մարդը ստիպված ալնելու իր հանապազորյա հացը չգիտեմ ոնց վաստակել։ Դուք մեր տնտեսությունը ձեր իշխանության շրջանում գահավիժում է, 10%-անոց տնտեսությունը արդեն 4 կետով իջել է, աշխատավարձները չեք բարձրացնում, աշխատեղեր փակում եք, ներդրումներ չկա, հույս էլ չկա։ Ուղարսի խոստումներով, օթում կախված հայտարարություններով, հայտարարել, որ ամեն ինչ լավ է լինելու, 630 հոգիներ գնալու են թեղուտ աշխատեն, ու այս պայծառապակա մեր վարչապետ Նիկոլն ա տվել։ Ճիշտ չի։ Հարկ է նշել, որ Հայաստանի եւ նախկին եւ ներկայ իշխանությունները միշտ զբաղված են եղել դատարկ խոստումներ տալով։ Երկար տարիներ նրանք ոչինչ չեն արել եւ այսօր էլ չեն անում մարդկանց ծանր ապրելակերպը բարելավելու համար։ Սոցիալական ու տնտեսական խնդիրների պատճառով բազմաթիվ հայեր այսօր էլ զանգվածաբար լքում են երկիրը։ Ըստ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների, 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ երկրի մշտական բնակության թվականակի ցուցանիշը կազմել է 2.972.700 մարդ, եւ 2017 թվականի տարեսկզբի համեմատ այն նվազել է 13.400 մարդով։ Սա նրա վառապացույցն է, որ Հայաստանի քաղաքացիները կորցրել են հույսն ու հավատը երկրի ապագայի նկատմամբ, եւ ողբալի իրավիճակից դուրս գալու միակ ելքը տեսնում են երկիրը լքելու մեջ։